մենք ասում են հիմա 4-րդ տեղն ենք, մեսրանից մի քան տարի առաջ 3-րդ տեղն ենք աշխարհում ծխողների թվով։ Ուրեմն մի ուրիշ երկիր եկել վազանց է արել, հա, ուրեմն մենք հայտնվել ենք 4-րդ տեղում։ Բնակչության ասում են 52%-ը ծխող է։ Որևէ ծխող հասարակություն ինքը չի կարող իր ազգային նպատակների տերը լինել բավարար ձևով, չի կարող, ուղղակի չի կարող։ Ես գտնում եմ, որ ծխող հայ ազգային դասալիք է։ Որովհետև գտնում եմ, որ այն կյանքը, որ պարգևվել է ամեն մեկիս, և մեր կյանքից անկախ մենք հայ ենք ծնվել, այդ մի հատիկ կյանքը ամեն մեկս, որ տնորինում ենք, տրված է նրա համար, որ մենք իսպաս դնենք մեր սրբազան հայրենիքի հզորացմանը։ Ծխող հայը կրճատում, սահմանափակում է, պակասեցնում է այն կյանքի ժամանակահատվածը, որ չծխելու դեպքում ավելի երկար կլիներ և հայրենիքը դրանից ավելի կշահեր։ Ծխող հայը շուտ գերեզման է մտնում, և այն, որովհետև այդ պարտքերը, որ ամենասկզբից խոսքից ասում էինք, չի գիտակցում, կարողը չի այդ պարտքերի, և շուտ գերեզման մտնելով, ինչ-որ հաճույքներին, թվացյալ ինչ-որ հաճույքներին, անհասկանալի հաճույքներին տրված, ուրեմն թողնում է, որ իր մնացած ազգակիցները իր բաժին պարտքերն առնեն իրենց ուսերին։ Ես մի անգամ նախանցյալ տարի պաշտպանության նախարարությունը դասախոսությունների շարք էր կազմակերպում, ես էլ մասնակցում եմ նորից հակառակ, որ ժամանակը հազիվ եմ հերիքացնում, բայց կարևոր եմ համարում դրա համար մասնակցում, կամ իր գրասենյակից բաց ինձանից էլ երբեմն ինձ փոխարինում են, այսինքն ուրեմն գնացել ենք Վարդենիս, գլխավոր ուրեմն կետը զինվորական կորպուսի հրամանատարն է մեզ ընդունել, և դասախոսները պիտի ամեն մեկը այդտեղից բաշխվեին տարբեր զորամասեր, և հրավիրեց ներս, ասեց, որ մի քանի դասախոս կանայք էին, և որոշները, ասենք, մեկ օրյա ութափոխության առիթով իրենց երեխեքին էլ հետներն էին վերցրել, այսինքն 3-4 երեխա էլ կար, բոլորիս հրավիրեցին, ասեցին մինչև մի 10-15 րոպեից կպարզվի, որ ով որ զորամաս է գնալու, մեքենաները կպատրաստվի, կգնաք, միջտակ համեցեք, նստեք, սուրճ հյուրասիրենք ձեզ, և գնդապետի առաջ խոսքը եղավ, կարող եք ծխել, հա, ես այդտեղ սովորականի պես չդիմացա, և ասեցի, որ կանանց և երեխեքի անունից չծխողներին շնորհակալություն եմ հայտնում, գնդապետը խոժորվեց, սով եկավ, չեկավ, մի թարս բան ասեց, հիմա չեմ ուզում ձեր գլուխն էլ տանեմ, բայց ասեմ, որ մեր մի քիչ վեճի վերածվեց, և այնտեղ ուրիշ զինվորականներ էլ կային, և եթե շատ բարեր այդքան հասկանալի չեն, դասալիկ բարը զինվորական մարդում շատ հասկանալի է, և մեր խոսքը համարյա, ուրեմն հասավ մի տեղ, որ ես քիչ առաջ եմ սուր խոսքը, որ ասեցի, իրեն ասեցի, ասի դուք ազգային դասալիկ եք, գնդապետ մարդ, հա, որովհետև իր մոխրամանը բուրգեր կազմել ծխած այդ բաների, և արդեն ինձ տեղ չեր անում, պիժամնակին չեր թափել, մի քանիսն էլ գրասեղանի վրա էին, և ասեցի, մոտավորապես այն ինչ-որ քիչ առաջ ասեցի, որ ամեն հայ մարդու կյանքը նրա համար է, որ ծաղկեցնի, հզորացնի սեփական հայրենիքը, դուք ձեր ծխելով շուտ հրաժեշտ կտաք այս կյանքին, և այն, որ դեռ կարող էիք անել, փաստորեն չեք անի, այս էլ մի ձևի դասալիկություն է։ Եվ գնդապետ մարդ, որ մի պա փրփրել էր, հանգստացավ, գլուխը պատասխան չտվեց, ես ինձ համար շատ, և դա տեղի ունեցավ իրա ենթակա զինվորականների, որ այդ ուսադիրներով ավելի ցած էին բոլորը, այդ բոլորի ներկայությամբ, և ինքը լռեց այդ իրա ենթակաների ներկայությամբ, իսկապես սա ինձ համար շատ լուրջ, շատ ցավոտ, և ծխող մարդկանց 6% ունենալու պատճառով է, որ նաև մեր հայրենիքը մաքուր չէ, որովհետև ինձ համար փաստ է, որ եթե մեկը ապականում է իր ներսը, իր թոքերը, եթե ներսը ապականում է, դուրսը պտի մաքուր պահի,
Եվ մենք տեսնում ենք, որ ծխողները առանց որ դա նկատեն, ամեն վարկյան աջ ու ձախ։ Մոտավորապես 20 միլիոն գլանակ, ես դա 50%-ն եմ ասում ծխված գլանակների, մեր բնության մեջ են, այսինքն ես հաշվում կեսը մոխրամանի մեջ հանգցրին, մյուս կեսը ամեն օր 20 միլիոն գլանակ նետվում է փողոցներ, ուր պատահի, ուր պատահի։ Էլ չեմ ասում տուփերը։ Իմ ամեն առավոտվա մինչև կանգար հասնելս ճանապարհին հավաքածս աղբի մեծ մասը ծխախոտի տուփեր են։ Պլաստիկ շշեր բան հասկացանք, մոմլատի տոպրակներ, բայց 50%-ը ծխախոտի տուփեր են։ Եվ չի լինում մի անգամ, որ իմ այդ տոպրակը տան աղբորից տանում եմ աղբաման գցեմ, արդեն էլ չի տեղավորվում, մինչև որ ես հասնեմ այդ աղբամանը։ Մարդիկ կան նկատել են, ասում են, բայց տարօրինակ բան ես անում, այսինքն դու չես թափել, ինչ ես հավաքում։ Ասում եմ, եթե մեկը թափում է, անպայման պիտի հասարակության մեջ լինի նաև հավաքողը։